հիվանդանոցը աշխատում է առանձնահատուկ օգտագործելու էլեկտրոնային բրեկետ սիստեմի օգտագործում ֆարմերի տեսակական ծրագիրն է, որը նույնիսկ վճարել է ծառայությունները ինտեգրված է ֆարմեր համակարգի մեջ։ Բժիշկները ստան բոլոր անձան հավաստակում են, նաև ժամանակ շատ ասոցիացիայով ընդգրկված էին հենց այդ դասընթացների կազմակերպման մասով։ Հաջորդը մեր լիցենզավորումն է, որ պետք է մասնակիցները անցնեն, եւ երբ որ մենք ունենանք լիցենզավորման այդ շրջանակը, ամեն բժշկի գործողությունների նկարագիրը եւ պատվերը տանք կրթական արդեն ինստիտուտին, որ ըստ այս պահանջի պետքա բավարարի քո կրթական ցենզը։ Հիմա բժշկական համալսարանը պիտի արդեն իր ակրեդիտացիոն գործընթացները անցնի, որ մենք ստանանք արդեն բավարար։ Ոստարիս դա երկու երկաթարում երանիցը տան հարցանում ուժանում։ Բոլոր նպաստավոր պայմանների սենյակում կան, որպեսի ցանկացած սենյակ վերաձևակերպի, որպես ինչպեսի քարակտերի սենյակ։ 2019 թվականին ձեռք բերեցինք այս շենքը։ Արշավարության առաջնային կազմակերպության տվյալների այս ինֆորմացիա իհիճակի է սպասարկել մեր ազգաբնակության մակարդակի ազգաբնակության 68%-ը։ Որպեսզի ամբողջ ազգային ծառայությունների կազմը նպատակ ունենք մինչև 26 թվականը մակարդակի ոնկոլոգիայի և սրտային վիրաբուժություն պաթոլոգիայի ծառայություն նույնպես ներդնել այս շենքում։ Մշտապես մեծ կարևորություն ենք տալիս շարունակական բժշկական կրթության, որտեղ համոզված ենք, եթե ցկտում են որակի ուզում են որակը պահել, առանց կրթության մնացած ամեն ինչ մեծ ենթադրենք։